ինչես մի ժամ ավտոյի կողքը հորլիպես ֆրֆրում։ Ընդհանրապես պետք է ավտոն նայեր, ես էլ թողեի գնա։ Իզուր ժամանակ ես կորցնում։ Այ ինչ ես անիմաստ խոսում ես։ Ավտոն վերից վեր նայել տեվ, է։ Ինչն է այս նոր ավտոյա։ Խադավան նայի թողեմ գնա։ Այերտ խադավոյին է կհաստի։ Ոյ քորը։ Անում եմ ոնց է։ Վարդան։ Ասում եմ Միմի այդ պիվա չխմենք, հովանանք, հա։ Այ աղբեր, ավտորնայի, ես ժամանակ չունեմ, ուշանում եմ։ Աբա այդ ինչ է ժղայնանում, ասեմ խոսում ենք էլի։ Այդ ցավը տանեմ, ասել խոսելու ոչ ժամանակ ու ոչ էլ հավես ունեմ, գիտ պիտի դուրս գամ, արագացրու։ Այն ճանետա քքի մարդ դուրս է կարե, հլը մի հատ խոտտուլի։ Ինչ եղա, Կարապետ։ Մատորից է ձենա գալիս։ Ինչ ձեն։ Ես մատորը նորմալ աշխատում ա։ Ադը զանես տանել մի է։ Ասնեմ մատորը քանդվիլտի։ Այ աղբեր, ո՞ւ փորձան չես, ո՞րտե քանդվիլտի։ Շատ սովորական։ Մատորը քանդում եմ, պրոբլեմը գտնում եմ, դեզում եմ, տալիս եմ ձերդ քշում գնում եք։ Հա, բա հետո։ Հետո գնում եմ շեֆին ասում եմ, որ քեզ թազ ավտո ա գալի, միշտ սրա հարցերը լուծեմ։ Ես այս ավտոն նոր եմ ստացել ու այս մատորին բան չկա, հաստատ համոզված եմ։ Այդ տղա, ես եմ Խադավիկը, թե դու։ Խադավիկ չեմ, բայց հազար տարի ավտո եմ քշում ու ամեն ինչից էլ հասկանում եմ։ Հիմի կասացած ի՞նչ ա, չեմ հասկանում։ Բա քո ասածն ի՞նչ ա։ Ասածս էն ա, որ մատորից ձեն ա գալի, քանդեմ դզեմ տամ ձերդ գնալի։ Դու մի վարկյան անգամ չլսեցիր, այդ ո՞նց իմացար, որ մատորից ա ձեն ա գալի։ Այ աղբեր, ասում եմ բնալի գնույս տուր, գրա քեզ մար ֆրֆրալի։ Ադը գնում ես գնա է, մատորդ խպիլ տեն ժամանակ ասես, կարապետ հաս։ Մեջ ես կյավ չեմ բայրած, հլվեց մաշվեց գնած, առած իմ զոքաչի, էլ ոնց դիմանամ։ Առավոտից է թելևիզորի դիմացը նստած նայում ես։ Ախր, երիկա, քեզ այդքան նայել չի կարելի։ Մեր հանգարեցի կին աշխարհը։ Ես բաված եմ։ Ինչ այգնի։ Էդ ինչ ես ասել ցունակին, որ առավոտից կպել է հերուստացույցին, կոպ չի գալի։ Հիպնոզ ասել եմ։ Ես լուրջ հարց եմ տալիս։ Այգնի, ինչից ես դժգոհ։ Իր համար սուսիկ-բուսիկ նստած տելևիզորը նայում, վատը։ Հա, վատը։ Չի կարելի այդքան նայել։ Բժիշկն է ասել, չէ՞։ Դու բժիշկները ինչ են հասկանում է։ Չէ, դու ես հասկանում։ Հա, հենց ես եմ հասկանում։ Եղա, ու ես ամեն ինչ արում ես, որ ցորակի հիշողությունը շուտ վերականգնվի։ Ողորմածի ուստիս ասած, շանկծածը շունը կբուժի։ Ողոր
մածիկ ուստիտ ասածը այս դեպքի համար չի։ Էնը չեղավ եմ փինաչի բժշկի մոտար, Ադամնես փչացրեց։ Այկնիկ, ասում եմ Ադամներդ հանի մի հատ դաշենք հանցնենք տեղը։ Հա, ասում եմ խավար ես թե դիեր ջոն, բաղ ինչի համ ես ռեստորան հրավիրել։ Չէ, ինձ թվում է ծնունդնա, բայց կարելա նավսյակի մնակ նվեր առնել։ Մի րոպե, ինքն ասել որ իրա ծնունդնա։ Չէ։ Դե որ չէ, ուրեմն մենք նա ուղղակի նվեր չունենք առնելու։ Գնա, գնա մի հատ կոֆե դիր թարմանանք աշխեն։ Ենում ես ինչ հոտ ունի, ոնչ, բազարից որ առնես, սենց հոտ չի ունենա։ Դե պամիդորը էլի, բեկ ջան։ Չէ, ոնչ, ես ուղակի պամիդոր չի, ես իմ բաղչում աճած պամիդորը։ Կներես, բեկ ջան, բայց չեմ հասկանում ինչից ասում։ Արա կլինի մի օր ես կյանքի մասին, քո հետ նորմալ խոսամ, ոնչ։ Դե պամիդորի մասին էի ասում։ Հիմա ինչ եղավ, ոնչ, կարաս ասես։ Ինչ եղավ, պամիդորը գցեցիր, ջարդվեց։ Ոնչ, մարդիկ էլ են պամիդորի նման, որ սխար շարժում են անում, մի անգամից կոտրում են։ Հա, հասկացա, բեկ ջան։ Լավ, բայց ինչի Գուրգենը իր մասին հիմա չի տալի, արդեն մի քանի ժամ անցել իրանից ոչ մի արձագանք չկա, ոնչ։ Այսքան շուտ խաբար չի լինի։ Ոշտայմ ասեցի, որ մի երկու օր քաշի միջև նամակ իրան հասնի։ Ինչ ասիր, ոչ։ Ասում եմ, փոստում ասեցի, որ երկու օր քաշի միջև նամակ հասնի։ Փոստում ցենց ասեցի։ Այդտեղ ի՞նչ փոշտա։ Ինչի դու նամակը փոշտայով ես ուղարկե, ոչ։ Հա, ոնց ասել էի։ Ոնց, երբ որ ես ասում եմ, նամակ ուղարկե, ես նկատի ունեմ տանը այդ տղեկից մեկին, իրանք տանեին այդ հայատը Գուրգենի մեքենայի վրա դնեին նամակը։ Ասեիր, բեկ ջան։ Ինչի դու քո ուղեղը չունես, որ ես պետք ասեմ, ոչ, որ նամակը գրել ես, հետադարձ հասեն գրել ես, թե չէ։ Չէ, մենա Գուրգենի հասցեն է, որ են գրել։ Հենց հիմա գնում ես պոշտա, նամակը գտնում ես, հետ ես վերցնում, հասկացա՞ր։ Հասկացա։ Դե գնա, ինչ ես կանե, գնա։ Բարև ձեզ, ես ուզում եմ իմ հաշվից խոշոր գումար անել։ Ինչքան գումար եք ուզում անել։ Հեչ, մի 100,000 դոլար։ Սպասեք, ես հիմա փաստը թղթերը կձևակերպեմ։ Բարև Երջա, ես ինչ գործով ես ստեղ։ Հեչ, Վարուջան, պրոստը, հա, ընգերս մի 5,000 դոլար փող էր ուղարկել, դե գիտես էլի, մինչև գործ ճարեմ Վիոլա հետ համելի։ Լավ էլ ընգեր ունես, Երջո, ես էլ կուզեի տենց ընգեր ունենալ։ Հա, դե այդ առումով գիտես էլի բախտս բերելա։ Ես էլ եկել եմ մի երկու փոխանցումներ կանեմ։ Հա, հա, իրիկունը գալու է, շատ ցավը տանեմ։ Որ ասես ինչ առիթա, հաստատ կգամ։ Շևջան, ցավը տանեմ, հիմա ոչի բան չեմ կարա ասեմ, ուզում եմ սյուրպրիզ անեմ, էլի սաղիտ։ Քո սյուրպրիզները միշտ հարց են դուրս գալիս, Երջո։ Չէ, Վարուջան, այս անգամ ամեն ինչ սաղ նորմալ առնելու, հեչ մի մտածի։ Տեսնենք։ Ձեր գումարը պատրաստ է, մոտեցեք դրամարկղին, որ ստանեմ։ Ես իմ 100,000 դոլարն է։